Çünkü ben sana meslek su yapabilirim diye kürasıyla. Sen hiç lavabo nasıl yaptın? Eser gerorek ben patras panelim kurşan kasmı ben de sizin bunu ne ilk okuyayım bilmem. Միանայիտը պատերազմներով անցած մայրիկը հայրենիք ունեցող մարդ ապրում տեսնում է նկարագրելու կարիքին չկա ճշմարտության բանկով մարդ Ես չեմ կարող կեղծիկի հետևից ընկնեմ, ինսաղ ճիշտ է, ով ուզում ալի դեմս կաննա, ես այդ կաճակատին ասել ուել։ Ոչ մեկ ես ոչ վախում եմ, ոչ է մենա։ Ափսոս են օրին չթողեցին մեզ խոսեն իրար հետ։ Արգելեցին։ Ով արգելեց։ Պլոս էտ արգելողն էլ մեղավոր չէր, որտեպ իրապարճառով մի քանի անգամ սուտ տեղադատապարտել էին։ Դավն է քրում։ Չէ, առան չակար։ Դուք դարը բան ոնց կսարպիք, դիկին ամայիք։ Ես ապե դարն եմ քնում, օրը մի անգամ։ Կյանքը արդեն դառն է։ Այո։ Իմ մոտ որ բավշե դառն ամբողջ օրը ներդային վիճակում։ Որ նայա ձյան ներհերը սա տեսնում ու բլսում է բավշե են ձերպայն դառն։ Որակույ ես մահացատ լենականում է։ Տկրոր տկրիկ դուրս էին ընկե ոտքերը ուրատ ծաբելուս Մահացած կարանք պատկերացրեք լեննականում տեղ չկար հողարկավորելու, այլ եմ չի հողարկավորին առանցքում, ընդեղ հողարկավորել, միանց են միլիոններ հարստությունները սատրունած ընդեղ, իրանք պգլոր, ես է ինչ-որ բան առնում տանում, որ կարողանան իրոլագնան։ Ես էլ Ղարաբաղի հետ չեմ կարում փաստվել։ Ես վախենում եմ մեկ այդ տներ չբարել ենք։ Տիկին Անահիտի տունը ադրբեջանցիներին հանձնելուց հետո գիտեք շուրնուխում 13 տուն է հանձնվել Ադրբեջանին։ Տիկին Անահիտը ապրում է այս տանը։ Ես լուսանուտից Արցախն է անում ճաշկերի դեպքում։ Հա, մենք էստեղ Տիկին Անահիտին շատ ենք նկարել, շատ էլ ասացել։ Սրշազանը որ եկել էր, ես նվիրեց ինձ։ Ենքան էի խոսացել բորբոքված, որ կերչ Սրպազանը գնումը հասնում Էջմիածին ու այդ ներքևի ընտանիքների համար 500 հազարական գումարներ ուղարկում։ Իմ խոսքերից վիրավորված, որ մարդիկ տնից տեղից կտրված ապրուստից, այնքան հետաքրքիր է, որ Գորիսի տեր հայրը բերեց այդ գումարները, բաժանեց, ասում է, քո խոսքերից էլ ինքը շատ վիրավորվել։ Ազդվել։ Հա, ազդվել է։ Այ, չգիտեմ, ունենց վիճակ 22-ին։ 22-ին։ Այս ժամանակներ, այս։ Ես
ամսվայտ ու դրանց հետո եմ սկսում կարոցել։ Ben sen Suzi Bağatan'a bir versen çöğe. Ha. Ben bir tane olsun Suzi'ye bak. Ah, neyse. Sakızmış.